թե ը ռուսաստանում տոնական օրերն ռուսաստանցիների մեծ մասը հանգստանում է ոչ միայն հունվարի 12-ը բորսան աշխատում է եւ արդեն Երկրորդ թորնը ռուսական տառադրամը արժե զրկվում է։ Էսպես՝ նյութը ձայնագրելու պահին դոլարն արժեր 64 ռուբլի, իսկ եվրոն 76։ Ռուբլին արժե զրկվում է նավթի ցածր գների ֆոնին։ Արավոտյան բրենդ նավթը վաճառվում էր արդեն 52 ռուբլով։ Հետաքրքիր է, որ տարեվերջին ռուսաստանի ֆինանսների նախարարությունը կանխատեսում էր, որ 2015-ին նավթի գինը կլինելու է 60 դոլարի սահմաններում եւ այդ դեպքում ռուբլու անկումը կանգնեցնի վելու է եւ դոլարը 2015-ին։ Ըստ ֆինանսների նախարարության կարժնամուտ 51 ռուբլի։ Դեկտեմբերի վերջին նման կանխատեսում էր արել Ռուսաստանի ֆինանսների նախարար Անտոն Սիլուանովը։ Այսօր, սակայն, հունվարի 6-ն է եւ ռուբլին արդեն 2 օր է նորի ցանկում է գրանցում։ 2 օրում այն արժե զրկվել է շուրջ 7 ռուբլով, այսինքն ավելի քան 10%-ով։ Փորձագետները՝ ի տարբերություն աշտոնյաների, ավելի հոր հետ են։ Եվ համոզված են, որ 2015 ին ռուսաստանցներին շնորհում են ցավալի գնաճ, արտադրության անկում, անկերությունների սնանկացում, горծազրկության աճ եւ բոլոր այս երևույթները ըստ փորձայետների անհուսափելի են։ Հարցը մի այն նրանում է թե ինչքան ցավոտ կլինեն դրանք ռուսաստանի տնտեսության համար։ Տնտեսագետ Վլադիմիր Կիսելով օրինակ կանխատեսում է, որ նավթի ցածր գների պատճառով Ռուսաստանի համախառն ներքին արտադրանքը կնվազի առնվազն 4%-ով։ Փորձագետի կարծիքով ճգնաժամի վրա ազդում են և նավթի ցածր գները, և ծածկամիջոցները, հատկապես որ առաջիկայում ռուսական ընկերությունները պետք է վճարեն արտակին բաժնի իրենց մի մասը՝ մոտ 100 միլիարդ դոլարը։ Իհարկե, կառավարությունը փորձում է ինչ-որ բան ձեռնարկել ճգնաժամը մեղմելու համար, սակայն միակարտը Չնավետ լուսումը գլինային, եթե Քայլեր Արմեն Արիֆմեդյան ապաժամիջոցները հանելու համար։ Միայն սա կարող է ոգնել, ասել է Փորցագետը դաշտ հերոստան գերության եթերում։ Տնտեսագետ Իգոր Նիկոլայևն է լավելի հորդես է եւ գրում է, որ արդեն գառնան դոլարը կարժենա Ռուսաստանում 70-ից 80 ռուբլի եւ ռուբլու արժեվորման համար ըստ Նիկոլայևի Բորե նախադրյալ չկա։ Հավելեմ նաև, որ թեև Ռուսաստանյան դաշնային հերոստաընկերությունները շարունակում են ակտիվ լուսաբանել իրադարձությունները Ուկրաինայə արևելքում եւ Ուկրաինան է մնում այդ հերոստաընկերությունների համար հիմնական թեման ռուսական ինտերնետում, հիմնական թեման անշուշտ տնտեսական ճգնաժամն եւ փորձագետները արդեն միակարծիք են, որ այս ճգնաժամից Ռուսաստանը կկարողանա դուրս գալ։ Միայն այն դեպքում, եթե կարողանա վերականգնել նորմալ հարաբերությունները։ Արևմուտքի հետ